Ժողովուրդ, ուզում եք Աստծո խաղաղությունը ձեր սրտերում լինի։ Կատարելության կապը սերն ա, սուրբ սիրտ, բարի խղճմտանք, անկեղծ հավատք։ Այ եթե մենք էս բաների մեջ ենք, հələ տես այնքան խաղաղ կլինես։ Գիտեք, երբ ենք անխաղաղ լինում, երբ որ Աստծո խոսքը թողնում ենք, երբ որ Աստծո խոսքը արհամարհում ենք, երբ որ Աստծո խոսքը զանց ենք անում եւ մեր մարդկային մարմնի ցանկություններն ենք կատարում, երբ որ վրեժխնդիր ենք լինում, երբ որ նախանձ ենք լինում, երբ որ ողորմած սիրտ չունենք, ներող սիրտ չունենք իրար նկատմամբ։ Եթե մեկը չի կարում ների, այդ մարդը խաղաղ կլինի։